Բարիերեկոս, ելի հրուստատի տողներ եւ ֆրաժոլսողներ, եթերում Փարոս հրուստատրագրի հերթական թողարկումն է։ Ես Բալաբեկ Վարսամյանն եմ։ Օգտվելով արդից ուզում եմ շնորհավորել բոլորիդ, ուրեմն հայոց բանակի 25-ամյակի կապակցությամբ ցանկանում եմ մեր զավակներին, ովքեր որ այսօր սահմանին են կանգնած, ուժի առանց իրենց բաղադրիչներին անխախանդ անսասան վերադառնան իրենց տուն։ Հարգարժան լսարան, այս տարի ունենք բազմաթիվ տոներ, որ պետք է շեշտենք, այդ տոներից մեկն էլ նաև մեր Արցախի ժողովրդի ինքնորոշման 30 ամյակն է, Արցախի անկախության 30-րդ տարելիցն է։ Այս կապակցությամբ ուրեմն այգեպողական դաշնակցությունը տարբեր շրջաններում, աշխարհի տարբեր ծայրամասերում իր միջոցառումներն է ուրեմն կազմակերպում, անմասը չի նաև գլենդել քաղաքը։ Ուրեմն այս պահին Փարոսի հյուրն է Նորա Չապարյանը, որը այգեպողական դաշնակցության գլենդելի Արունյան կոմիտեության կարողշական հարաբերական հանձնախմբի անդամ է։ Բարի օր, հարգելի։ Բարի տեսանք եւ շնորհակալություն, որ մեզի այսօր հոս հյուրընկալեցիք եւ ընդունեցիք։ Շնորհակալություն ձեզ, որ ձեր տաղավարում եք գտնվում եւ պետք է այսօր լուսաբանենք մեր ժողովրդին ինչ-որ մի ձևով նաեւ հաշվետվություն տանք, թե ինչ ենք անում, ինչ չենք անում։ Ինչ ենք անում։ Նորա ջան, գիտեմ, որ Արցախի անկախության 30-ամյակի հետ կապված մի շարք միջոցառումներ ունեք։ Փորձենք այսօր լուսաբանենք, որտեղ եք հասել, ինչ ընթացքի մեջ են եւ ինչեր կարելի անել, որպեսզի ավելի զարգացում ապրի։ Շատ բարի։ Ուրեմն, ինչպես ասիք, Արունյան կոմիտեության հարաբերական հանձնախումբը, ինչպես մյուս կոմիտեություններ եւ ամբողջ աշխարհի մեջ, ուրախությամբ կնշենք Արցախյան ազատագրման 30-ամյակը եւ շատ մը ցերնակներ կազմակերպեցինք եւ շատ մը միջոցառումներ, որոնց մեկն էր նաեւ նամակ հայ զինվորին։ Ուստի թիմեցինք բոլոր հանրության, բոլոր բզդիկներուն, ովև է մեկ դբրոց կամփան չգար, ամեն մարդ կնար մասնակցել, 8 տարեկանեն մինչև 14 տարեկան բզդիկներ մասնակցեցան։ Թե նամակ գրեցին, որ հոս ունիմ նմուշները, շատ բացարիք նամակներ, եւ թե նգարներ նգարեցին բզդիկները, դարբեր տեսակի նգարներ, շատ քեղեցիկ։ Եվ այնպես պատահեցավ, որ բավական փոքր էր մեզի թիմեցին, 200 հոգի ավելի։ Ստիպված որոշում պիտի առնեինք, որ պիտի զադենք լավակույնը, թե քանագով բարձր էր մրցույթի մասնակցողները եւ թե որագով։ Եվ շատ-շատ դժվար եղավ հարաբերական հանձնախումբին որոշել եւ ընտրել, որ մեկը պիտի առնի առաջնորդությունը, որովհետեւ ով որ շահի, ծրի տիկետ պիտի դանք դոմս Հայաստան երթալքալու։ Այո, եւ եթե ինչու չգրնան զինվորներուն այդ տեսնվիլ, որովհետեւ մենք յետքը այս բոլոր նկարները, որ ցուցադրեցինք, բզդիկներուն տեսակ-տեսակ նկարները, որ հիմա վստահ եմ ցուցադրեցինք, պիտի դղրգենք զինվորներուն։ Զինվորներուն ցերքը պիտի անցնի իրենց նկարները եւ շատ քեղեցիկ ձևով արդահայտած են։ Օրինակ մեկը երկու տրոշակով, մեկը զինվորին բարև գուտա, մեկը եկեղեցին գփրկե զինվորը, այսինքն ուղագի շատ-շատ հուզիչ էր, երբ հավաքվեցանք բոլոր հանձնախումբի անդամներով եւ գարտացինք այս նամակները, ուղագի ամենուս մարմինը փշակաղվեցավ, որովհետեւ սփյուռքի մեծ մեծած փոքրերը, ինչպես ես Լիբանան մեծած եմ, դժբախտաբար եմ Հայաստանեն հերու, սփյուռքի մեջ մեծած եմ, բայց մենք միշտ մասիս Արարատ նկարներով մեծած ենք մեր ասկային դպրոցի մեջ, Ջեմարան եւ այլ դպրոցներ։ Եվ նույնը հոս կբադահի այս օդար ափերու մեջ, փոքրիկները կմեծնան Հայաստանի միացյալ ազատ անկախ տեսլականով եւ այս նամակներով, որ կգարտակ, ուղագի կհուզվի կարծես թե իրենց մոդիկ ասկագանն են կամ գճանչնան կամ իրենց զարմիկներում մասին կգրեն։ Այս բավական բզդիկ մասնակցեցան, ինչպես ասենք, չի գրցանք որոշել, որովհետև շատ-շատ լավ էին թե նկարները, թե նամակները։ Ուստի այն հանգրվանին եկանք այն որոշումին, որ
Barkev Sırpazan Mardirosyan'ı hospidi kıtnevi Mart 18'in. Եվ գուզեմ բոլոր ժողովուրդը հրավիրել, մարտ 18-ին մուտքը ազատ է, պիտի ունենանք դոնախմբություն, պիտի ունենանք դոնախմբություն գլենդելի վրդուգո պարկի մեջ, պիտի կան մեր բոլոր երկիչները, թե ասկային, թե հայրենասիրական երկերով, պիտի ունենանք դարբեր բարախումբեր, պիտի ունենանք գեր ու խում, և բարքև սրպազանը իր օրհնությունը պիտի դա իր աղոթքը, և այդ օրը որոշեցինք, որ վիճականությամբ ձևով ըլա, և ինքը անունները, որ զադեցինք թե նամակներուն և թե կծակրության մեջ, զադեցինք լավակույններեն. Եթե գաղտնիք չի, կարող եք բարձրացնել այդ անունները. Այո, պիտի բարձրացնեմ, անշուշտ. Եվ եթե կարելի է, եթե վստահ եմ ժամանակներս ներում է, գոնե մեկ երկու նամակ կարդացեք։ Շատ բարի, շատ բարի, ուրեմն անունները կարդամ, ինչպես ասի 8-10 տարեկան բզդիկներ մասնակցեցան և 11-14 տարեկան, ուրեմն 8-10 տարեկաններում մեջ են, նամակներեն որոշվեցավ Քնարիկ Քրտոշյան, Սևանա Քյուրողլյան, Սիլվիա Խուպրայան, իսկ 11-14 տարեկաններուն Մերի Արոյան, Փանոս Բաբահեքյան, Նարև Փապախանյան, այս մեկը նամակներն էր, իսկ կծակրությունները, որոնք նամակներն չափ գեղեցիկ էին, արդահայտված ձևը, ուրեմն 8-10 տարեկաններն որոշվեցավ Նվարդ Մարաբյան, Նատալիա Ձովիգյան, Նարե Քեշիշյան, իսկ 11-14 Անահիտ Քշոյան, Նատալի Շահբազյան և Անի Հագոբյան։ Ուրեմն այդ օրը մարտ 18-ին Բարքև Սրպազանը այս անունները պիտի տնենք դուպիմը մեջ և ինքը պիտի վիճակայության ձևով այս 6 բզդիկներողություն, այս 2 կատեգորիեն ամեն մեկը 1 հատ զատե, որպեսի արդարը լանք, որդև ինչպես եսի այնքան անել գացության մեջ կտնվեցանք, մեկը մյուսեն պացարիգ էին, թե կզակրությունները և թե նամակները։ Եվ այդ օրը նորեն մարդ 18-ին Վրդուգո պարկի մեջ բիդի ծուցատրվի այս պոլոր նգարները և նամակները, և պոլոր բզդիկները, որ մասնակցեցան, բիդի ստանան կնահադակրեր, բիդի ստանան շկանշաններ իրենց մասնակցության համար, իսկ անշուշահողները ինչպես ասի, երթուտարցի ծրի դոմս պիտի է ստանան։ Եվ ետքը ասպարեզ օրաթերթի մեջ ատ պիտի դպվի այս նամակները և նգարները պիտի գրգվին սահմանի մեզ զինվորներուն։ Շատ բարի։ Եվ կեցը գլենդելի ուրեմն Ահարոնյան կոմիտեության կարոշչական հանձնախումբը և կես են այն մանչուկները կամ մեր հայրենակիցները, որոնք որ ընդառաջեցին այս կաջալերեցին այս գործունեությանը, որը որ կարծում եմ հաճախակի կլինի, մշտական պետք է։ Այո։ Հարգելիներս, հետևեցեք մեր ծրագրերին, մեր ծրագրերը կարող եք դիտել horizonarmeniantv.com կամ յուրաքանչյուր ուրեմն Facebook-յան ատնակլաստիկ մնացած կայքերից։ Կարելի է կարդալ, ընդամենը ունենք 2 րոպե, ունենք 2 նամակ։ Հուսամ այս մեկադը կգարթամ, ուրեմն այս փոքրիկը Ռոզ և Ալեկ Փիլիպոս, Սևանա Քյուրողլյան և միայն 5-րդ դասարանի աշակերտ է, սիրելի հայ զինվոր, շատ հպարտ եմ, որ թուն մեր հայրենիքի պաշտպանն ես, թուն ամեն օր ցերեկ ու գիշեր կգրվիս, որ հայ ժողովուրդը ունենա ազատ և անկախ հայրենիք, թուն գյանքը կզոհես, ընտանիքդ հերու կմնաս, որպեսի թշնամին չքանթե դունենիս և չգարենա կրավել մեր երկիրը, որքան գուզեմ քեզի պես քաջ զինվոր մնալ, օգնեմ քեզի և պաշտպանեմ մեր սուրբ գեղեցիկ հայրենիքը, բայց գիտեմ, որ թեր շատ փոքր եմ, անունը Սևանա է, գպնագիմ Լոս Անջելես և գհաջախեմ Ռոզ և Ալեկ Փիլիպոս ասկային վարժանանը ու 5-րդ դասարանի աշակերտուհի եմ, գուզեմ քիտնաս, թե ես միշ կգարթամ Հայաստանի մասին, ամեն ամար 1 շապատ կերցամ հայ երդասարտաց տաշնակցության ամարնային ճամպարը, ուր գսորվինք վեդայիներու մասին, գմասնակցինք շատ մտաս երակճական տասախոսություններու, գերկենք հապոական երկեր և դագավին Հայաստան չեմ այցելած, բայց Հայաստանը և հայզինվորը միշ սրդիս ու մտքիս մեջն են։ Մոդիկ աբակային բիդի այցելեմ իմ սիրենի հայրենիքս և հույսով եմ, որ նաև քեզի գհանտիվ իմ կաչ զինվոր,
գաղոցեմ, որ ցուն ողջ ու առողջ ըլլաս եւ մոդորեն վերաթանաս եւ ընտանիքիդ միանաս։ Սիրով Սևանա Քյուրողնյան։ Եվ այսպես բոլորը ուղագի շատ-շատ հուզից եւ շատ քնահատելի եւ որագով բարձր եւ ինչպես որսի քանագով բարձր, բայց որագով այլ շատ քնահատելի է։ Բոլորն են։ Ես Սևանա Նորա ջան, ցավում եմ, որ մեր ժամանակը շարժուց ստարվեց։ Այո։ Մենք մշտական հետևելու ենք քարոշչական հանձնախմբի աշխատանքներին եւ մեզ սիրահուժար ձևով, պատվով ներկայացնելու ենք ձեր բոլոր աշխատանքները։ Շատ շնորհակալ եմ ես այս ժամանակին, դարձյալ ասեմ, խնդրեմ բոլորդ եկեք եւ մեզի միացեք մարտ 18-ին, մուտքը ազատ է, շատ լավ դոնախմբությամբ պիտի ունենանք, որովհետեւ 23 միություններով իրարու հետ միացած ենք այդ մեգայնելու համար։ Հարգելիներս, անցնենք կարճատարի, որպես հետո կմիանանք նոր հյուրով։ Հարգարժան լսարան, շահունակում եմ զրուցած այս պահին Փարոսի հյուրն է դոկտոր Ռուբինա Փիրումյանը, որը մի շարք գրքերի եւ հոդվածների հեղինակ է, հատկապես լուսաբանել է եւ վերլուծել ազգային, ուրեմն մեր հայոց պատմությունը, ազգային մեր կյանքը եւ ցավոք սովետական միության շրջանին մեր հայոց պատմության գիրքը շատ փոքրիկ, այսպես փոքրացավալ գիրք էր, իսկ սովետական պատմությանը այսպես հաստափոր։ Եվ իշխանության շնորհիվ չկարողացանք մեր սերունդը, ուրեմն, նորմալ սովորել հայոց պատմությունը, փառք Աստծո, որ այսօր անկախ ենք եւ ունենք դոկտոր Ռուբինա Փիրումյանների պես մասնագետներ, որոնք, ուրեմն, փոխանցում են մեր պատմությունը։ Բարև ձեզ, հարգելի դոկտոր։ Բարև ձեզ։ Շնորհակալություն եմ հայցում հրավեր կընդունելու համար եւ ուրախ եմ ձեզ տեսնելու մեր տաղավարում։ Շնորհակալ եմ հրավերի համար։ Ինչպե՞ս եք։ Շատ լավ։ Դոկտոր Փիրումյան, անցյալ դեկտեմբերի 26-ին նոր տարվա շեմին ասպարես օրաթերթի բացառիկ համարում մի երկարացավալ հոդված գրեցիք, որտեղ որ ներկայացնում եք, թե բոլշևիկներ ինչպես են հալածել անկախ Հայաստանին, մեր հայրենակիցներին։ Արդյոք հարյուրամյակի շեմին ինչու այդ հոդվածը եւ այդ դրամաչափի գրեցիք։ Այո։ Ես սկսենք շատ հեռվից, սկսենք այնտեղից, որ ընդհանրապես Հայաստանի Հանրապետության այդ կարճատև ժամանակաշրջանի համար 1918-ից 21, 20 ավելի շուտ Սպյուրքում բավական գրվել է։ Ունենք Սիմոն Վրացյան, ունենք Արտաշես Պապալյան, ունենք Ալեքսանդր Խատիսյան եւ այլն եւ այլն, Համբարձում Տերտերյան։ Եվ ես պիտի ասեմ, որ Պարսկաստանում հենց ամենափոքր տարիքից, պատանի տարիքից այդ մնացորդացի, այդ մտավորականների շնչի տակ եմ մեծացել, նրանք, որ շպրտվեցին դուրս Հայաստանից եւ դրանցից որոշները Պարսկաստանում հաստատվեցին։ Սիրել եմ նրանց կերտած պատմությունը եւ հիացել եմ ուղղակի նրանց սխրագործություններով, բայց ցավ եմ զգացել, մի տեսակ ցասում է եկել իմ մեջ, երբ որ տեսել եմ, որ հայ մարդու, բոլշևիկ կոչված հայ մարդու գործունեությունը, այդ բացասական գործունեությունը, այդ կործանիչ գործունեությունը Հայաստանում այդ երկու տարիների ընթացքում։ Այստեղ UCLA-ում ավելի խորացա պատմության մեջ, չնայած գրականագիտության, գրականության մեջ էի մասնագիտանում, ուրեմն իմ պրոֆեսորիս Ռիչարդ Հովանիսյանի բազմահատորի այդ կոթողային աշխատությունը, որ պատմությունն է այդ երկու տարիների, ինձ համար դարձավ ուղեցույց, ինձ համար դարձավ մեկ կարևոր աղբյուր։ Իսկ բացի այդ, ամբողջ ընթերցանությանս ընթացքին այնինչ որ Հայաստանից էր գալիս, խեղաթյուրված պատմությունը այդ երկու տարիների, անդադար սևացնելով ղեկավարության, սևացնելով դաշնակցության, վարկաբեկելով նրանց, եւ թե ինչպիսի մոլուցկով այդ ժամանակվա հայ բոլշևիկը փորձել է ամեն գնով փլուզման ենթարկել Հայաստանի անկախությունը, կոտորակել Հայաստանի տարածքը եւ մնացորդածը նետել ուղակի Ռուսաստանի գիրկը։
Այդ թեմայով ուրեմն 1997-ին մեկ գիրքս լույս տեսավ Հայաստանի, ուրեմն Հայաստանը հոհիդա բոլշևիկ հարաբերությունների ոլորտում 1917-ից 1921. Եվ ուրեմն երբ որ վերջին սեպտեմբեր, անցնող սեպտեմբերին ինձ առաջարկվեց, որ մեկ դասախոսություն կարդամ Կարս ակադեմիայի ուսանողներին եւ Կարս ակադեմիա կամ Կարս ուսումնարան առանց շատ վարանելու անմիջապես այս նյութը ընտրեցի, իհարկե չծանրացա այդ գրքի վրա, որի մեջ բավական ուսումնասիրություններ կան, թե բան հրատարակված նյութեր եւ թե փաստաթղթեր, նաև աշխատել եմ այդ գրքի համար, աշխատել եմ արխիվներում, պետական Երևանի պետական արխիվներում եւ Բոստոնի Հոհիդա արխիվում։ Ամեն պարագային ավելացրի նյութեր, ավելացրի նոր գտածս փաստաթղթեր, որ Հայաստանից է գալիս, ինչպես Մոդուս Վիվենդիի հրատարակությունները Արա Պապյանի։ Եվ հավատում եմ, ինչու նյութը ընտրեցի, որտեվ հավատում եմ, որ այստեղ երիտասարդություն շատ քիչ բան գիտի հատուկ այս թեմայի մասին, հավատում եմ, որ Հայաստանում էլ շատ բան չգիտեն այդ մասին, ինչպես դուք ասացիք, ուրեմն խեղաթյուրված պատմությունն է տրված դրանց, որ միտումնավոր կերպով փորձում էր վարկաբեկել, ուրեմն նվաստացնել ժամանակի ղեկավարությունը, 1918-20-ի ղեկավարությունը, դա կոչել դաշնակցական ղեկավարություն եւ դա դաշնակցական Հայաստան եւ դա ուրեմն մտայնություն է դարձել, մտածելակերպ է դարձել, արմատացել է Հայաստանի մեջ եւ պիտի ասեմ, որ այս 26 տարիների մեր անկախության ընթացքում էլ լիովին չի փարատված այդ մտածելակերպը։ Կներեք, այդ ժամանակ ճիշտ ասում են դաշնակցական, բայց միայն դաշնակցականներ չէին կարևորում։ Այո, հիմա ճանել կպատասխանեմ, շատ ճիշտ եք։ Ուրեմն նաև պիտի ասեմ, որ այդ մտայնությունը կարծես հիմա մի քիչ ավելի է խթանվում, որովհետև կա դրսի ուժերի ներդրումը ներթափանցելու եւ այդ հակադաշնակցական այդ մոլուցկը ավելի զարգացնելու, քանի որ իմ հավատքով, ես հավատում եմ, որ շատ խնդիրների մեջ, հայկական հարցի վերաբերյալ խնդիրների մեջ դաշնակցությունը խոչընդոտ է։ Իսկ ինչու այս նյութը, որովհետև իմ կարծիքով ժամանակն է, որ մենք փարատենք այդ խորհրդահայ պատմագրության այդ մտայնություն ստեղծով, ինչպես ասում են, խեղաթյուրված պատմությունը, այդ ազդեցությունը խորհրդային պատմագրության, ժամանակն է, որ բաց մտքով նայենք այդ պատմության, դատենք ծախողությունները, սովորենք հաջողություններից եւ ստեղծենք ազգային պատմագրություն, եւ դա է, որ պիտի ներկայացնենք աշխարհին, աշխարհի դատին ներկայացնենք եւ մեր նոր սերունդներին ներկայացնենք։ Դոկտոր Ռուբինա, այն ժամանակաընթացքում, ինչպես շեշտեցիք, ժողովուրդը չլսեց դաշնակցության ձայնը։ Ժողովուրդը ավելի նախընտրեց բոլշևիկյան կամ միգուցե վախեցավ կռվելուց։ Այո, այո։ Նույնն էլ 70 տարիների ընթացքում։ Այո։ Դրսի ուժերը միշտ փորձեցին ազգային ուժերին խեղաթյուրել, իրենք վախենալով իրենց քաղաքական իսկ ապագայից, որպեսզի հանգարճ տարածաշրջանում նորից տակնու վրա չլինի ամեն ինչը, եւ միջև այսօր փաստորեն այդպես է։ Այո, այո։ Միջև այսօր այդպես է։ Մենք հուշում ենք, որ ընդհանրապես 2 րոպես պետք է գնանք գովազդի։ Նորից վերադառնանք այդ հարցին։ Այն ժամանակ ընթացքում, ուրեմն խորհրդարանում միայն դաշնակցությունը չէր, այն դաշնակցությունը մեծամասնություն էր։ Մեծամասնություն էր, այո։ Դա էր պատճառը, մեծամասնությունը դրա, այդ էր պատճառը, որ ամեն ինչ գնաց դաշնակցության գլխին։ Ոչ, ոչ, չէ, դա չէր պատճառը։ Դաշնակցության հակոտնյա այդ գաղափարը, որովհետև բոլշևիկները այն սկզբից էլ անկախության հակառակ էին։ Օրինակի համար, դեռ նախքան անկախությունը, քանի որ Թրքահայաստանի կամ Արևմտյան Հայաստանի անկախության հարց կար, Անաստաս Միկոյանը հայտարարում էր, որ
ինչ որ հանցավոր գաղափարներ, շովինիստները, հայ շովինիստները հանցավոր քիմերական գաղափարներ են առաջնետում, ինչ որ մեծ Հայաստան, անկախ Հայաստան, ուրեմն պատմական Հայաստանի սահմաններում մեր կուսակցությունը ասում էր չի կարող ընդունել ոչ մեծ Հայաստան եւ ոչ փոքր Թուրքահայաստան։ Այդ իրենց նախնական առաջին մանն էր, որ անկախություն չեն ընդունում։ Իսկ անկախությունից հետո Ստեփան Շահումյանը, ուրեմն Լենինի նամակ է գրում հունիս-հուլիսի ժամանակները, որ ուրեմն մեր դրությունը սոսկալի է Կովկասում, անկախ Ադրբայջան, անկախ Վրաստան եւ որպես թե անկախ Հայաստան։ Այդի մտահնությունն էր, որ սերմանվեց ժողովրդի մեջ։ Դեր կանրադարանք անցնենք կարճ դաթարի, որ հուշում եմ, որ պետք է անցնենք կարճ դաթար։ Սիրելի հայնագիստներ, Միկոյան անունը հնչեցվեց, հաջորդ ուրեմն բաժնամասում դեռ ավելի հետաքրքիր բացահայտումներ ունենք, լուսաբանություններ ունենք կարճ դաթար եթերում։ Հարգարժան լսարան, ովքեր որ նոր միացավ մեզ, հիշեցնեմ, որ այսօրվա Փարոսի հյուրն է դոկտոր Ռուբինա Փիրումյանը, որը բազմաթիվ գրքերի հեղինակ է եւ բազմաթիվ համալսարաններում դասախոսություններ է տվել ցեղասպանության մասին եւ առհասարակ մեր հայոց պատմության։ Շարունակենք հարգելիս մեր ձեզ։ Շարունակենք, հա։ Ասացիք, որ Հայաստանում տիրող մտահոգության մասին, բայց որքան լսում ենք խորհրդային կարգերը քննադատող բավական միջոցառումներ են կազմակերպում ու հրատարակություններ են լույս տեսնում, արդյոք փոխված չէ այդ մտահոգությունը, ինչ կասեք այդ մասին։ Այո, այո։ Այո, շատ ճիշտ եք, մտահոգությունը որոշ չափով փոխված է, երիտասարդ պատմաբաններ կան, որ այդ մասին գրում են, խոսում են, արխիվները բաց են, արխիվի տնորենը ուրեմն քաջալերում է երիտասարդներին գնալու, պեղելու այդ նյութերը եւ մանավանդ ստալինյան բռնաճնշումները եւ այդ բոլշևիկ ղեկավարների մեղսակցությունը, այդ երկու տարիների բոլշևիկների, հայ բոլշևիկների մեղսակցությունը ստալինյան բռնաճնշումների մեջ։ Եվ ուրեմն ես այնտեղ էի հոկտեմբերին, որ մեկ հատ գիտաժողովներ են կազմակերպում ցուցահանդեսներ, մաս կազմեցի մեկ հատ, այսինքն ներկա եղա մեկ հատ գիտաժողովի, որ պեղում էր այս նյութը, կարևոր մեկ բան էր, որ հնագիտության ակադեմիայի, հնագիտության եւ ազգագրության ինստիտուտի կողմից էր կազմակերպված եւ ուրեմն բավական երիտասարդ մասնակցողներ կային, որ շատ ոգևորիչ է։ Նաեւ տեսա Հովհաննես Թումանյանի տուն-թանգարանի ուրեմն աստիճանների վրայի այդ ցուցահանդեսը, որ ուղղակի ապշեցուցիչ էր, թե ինչպես հանել էին պատմությունից ամբողջ, ում որ մենք կարծում ենք ազգային հերոս, իրենք կարծում են խորհրդային պատմագրությունը սեպում է որպես ազգային հերոս, դրանց կատարած բացասական աշխատանքները, հրամանները ուղղակի սխալ, այսինքն ուղղակի բացասական կերպով հակասելու Հայաստանի անկախության վրա։ Ճիշտ է, որ փակվեց այդ մշակույթի նախարարությունը փակեց այդ ցուցահանդեսը, բայց մեկ հատ փոքրիկ գրքույկ լույս տեսավ Խավարում անունով, որ հենց ցուցահանդեսի անունն էր։ Եվ այստեղ ամբողջ այդ ինչ որ այդ էջերում կար բանու հայտարարություններում այդտեղ է։ Եվ հետարքիր է, որ անուններ են հիշված, որ օրինակի համար Անաստաս Միկոյան, Նուրիջանյան, Կասյան, Մռավյան, մի քանի այդպես անուններ եւ վերևում գրված է 5-րդ շարասյուն ազգային ամոթ։ Այսինքն այդ նրանք, որ մենք կարծել ենք կամ իրենք կարծել են, որ ազգային հերոս են, այսօր որոշները կան, որ իրականությունն են տեսնում եւ ազգային ամոթ են կոչում։ Այս բոլորը կատարվում է, բայց ոչ պետական մակարդակի վրա։ Դեռ ես չգիտեմ, թե ինչ են ուզում անել, ինչպիսի տոնակատարություն է լինելու 100-ամյակը։ Միակ բանից, որ տեղյակ եմ, մեկ հատ գիտաժողով է տեղի ունենալու, որ ակադեմիան է եւ պատմության ուրեմն ֆակուլտետը եւ համազգայինը, որին պիտի մասնակցեմ եւ դա մայիսի սկիզբներին պետք է տեղի ունենա։
իսկ տոնախմբություններ եւ այլն հակառակ այն բանի, որ ապրիլյան 100-ամյակի ցեղասպանչան 100-ամյակի առիթով 2 տարի առաջվանից արդեն պատրաստություններ էր տեսնվում։ Ամեն մարդ գիտեր, թե ինչ մեծ եւ իրապես մեծ մասշտաբով տեղի ունեցավ այդ ոգեգոչումը։ Ինչու է այդ մտայնությունը։ Ես մեկնաբանում եմ այսպես, որ դեռ վերապահում կա։ Պետական մակարդակով դեռևս կա այդ վերապահումը, որ եթե ոգեգոչեն այդ հանրապետության 2 տարիները, որը դաշնակցական հանրապետություն են կոչել, սխալմամբ իհարկե, մեկ հարց տվեցիք ինձ, որ դրան պիտի պատասխանեմ։ Սխալմամբ, ուրեմն, այդպես են կոչել, եթե ոգեգոչեն այդ 100-ամյակը, այդ օրերի, այդ պատմության, կարծես ոգեգոչում են դաշնակցության։ Այսինքն, ընդունում են դաշնակցության ներդրումը, դրական ներդրումը այդ տարիների Հայաստանի պետականության անկախության սկզբնավորման եւ պետականության վերստեղծման մեջ եւ ընդհանրապես։ Այո, շատ լավ կլինի, բոլոր տեսակի փաստաթղթերի մեջ։ Այո, եթե կարողանանք դա մտայնություն դարձնել եւ միատեսակ մտածենք բոլորս նայելու համար հինացյալին։ Եվ այսօր իսկապես, այսինքն, բանը նրանով հանդերց, որ որևէ դեռ բան չկա, տոնախմբություն ոչինչ չկա, բայց սոշիալ մեդիան եւ հարցազրույցներ, հոդվածներ եւ այլն փորձում են մտայնություն ստեղծել, նաեւ բացասական, նաեւ դրական, այնպես որ հիմա կռիվ մեդիայի մեջ է, կարծես, որ թե ինչպես պիտի դիմավորել այդ 100-ամյակը։ Իսկ այնինչ, որ դուք ասում էիք, որ դաշնակցական, ինչու դաշնակցական, միթե դաշնակցական էր, եւ շատ ճիշտ բնորոշեցիք, որ կառավարությունների մեջ, ընդհանրապես ղեկավարության մեջ դաշնակցական չէին բոլորը։ Այո։ Հա։ Դրան պատասխանեմ, ուրեմն, այո, շատ ճիշտ է։ Մենակ դաշնակցությունը մեծ ամասնություն էր ամենտեղ, քանի որ ամենակարևոր կուսակցությունն էր ընդհանրապես հայ կյանքի մեջ։ Եվ օրինակի համար մեծ ամասնություն էր նախքան բանը, անկախությունը, մեծ ամասնություն էր այդ արևելահայոց համագումարի մեջ, որ տեղի ունեցավ 1917-ի հոկտեմբեր 11-ին Թիֆլիսում։ Եվ մեծ ամասնություն էր դրանից ընտրված ազգային խորհրդի մեջ, որ ուրեմն Ավետիս Ահարոնյանն էր ղեկավարում նախագահը, եւ անդադար ուրեմն մանավանդ ազգային խորհուրդը մեծ կարեւորություն ունեցավ ընդհանրապես մեր կյանքի մեջ, այդ 2 տարիների կյանքի մեջ։ Մեծ ամասնություն էր իրերահաջորդ կառավարությունների մեջ, եւ դա ոչ թե որովհետեւ դաշնակցությունն էր ուզում, այլ որևէ մեկը չէր մոտենում։ Հայաստանը այնպիսի մեկ իրավիճակ ուներ, այնքան աղքատ էր, այնքան հիվանդություն, աղքատություն, անգործություն, քար ու քանդ իրավիճակ, այդ ապաստանյալները, որ եկել էին, ուրեմն լցվել էին Երևան անգործ ու աղքատ, ոչ ոք չէր ուզում իր կյանքը, այսինքն մտավորականությունը, զանազան կուսակցությունները, Թիֆլիսի այդ բարոր կյանքը թողնել եւ գալ։ Հենց առաջին բանում, առաջին կաբինետի մեջ, կազմի մեջ մեկ հատ պոպուլիստ ունեինք, ժողովրդական կուսակցության անդամ Միքայել Ինչյան, հիմա կհիշեմ, կասեմ, ուրեմն դա Աթանեսյան, Միքայել Աթանեսյանը մեր առաջին կրթության նախարարն է եղել, բայց դա էլ հենց առաջինը ներ, որ թողեց ու հեռացավ, իբրև թե գործեր ունի Թիֆլիսում, գնաց եւ չվերադարձավ, եւ այդպես շարունակաբար, մինչեւ վերջինները արդեն որոշ չափով կոալիցիոն բաներ, բայց միշտ մեծ ամասնություն էին, ու նաեւ մեծ ամասնություն էր միշտ ոչ թե միայն բանի մեջ, այլ խորհրդի մեջ, որ ընտրվեց, ոչ թե միայն կառավարության մեջ, այլ խորհրդի մեջ, որ 1919 թվին ընտրվեց, եւ 3 կին, դաշնակցական կին ներկայացիչներ կային այդ պարլամենտի մեջ խորհրդի։ Ժողովրդությունում երևի առաջին անգամն էր, չէ՞, որ առաջին անգամ էր, շատ տեղերի համար։ Այո, եւ իրապես հայ կանայք
մեզ ներդրում են ունեցել այդ ժամանակաշրջանի եւ նվիրվել են։ Շատ բարի, մենք հուշում ենք, որ պետք է մի րոպե ունենք, դեռ պետք է անցնենք։ Այդ հոդվածում ասպարեզի տպված, դուք շեշտել եք, որ հայապողական դաշնակցություն այդ ժամանակ արևելյան Հայաստանը չի պատկերացնում առանց Ռուսաստանի, եթե չեմ սխալվում։ Նախքան անկախանալը, այո, շատ ճիշտ եք, շատ ճիշտ եք, դաշնակցությունը այդ ժամանակ, այսինքն երկրորդ ռուսական հեղափոխությունից հետո, ոչ թե բոլշևիկ հեղափոխությունից, ռուսական հեղափոխությունից հետո պատկերացնում էր Կովկասը մեկ մասը Ռուսաստանի ավելի ազատ պայմանների մեջ, իսկ Թուրքա-Հայաստանի համար անկախություն էր ուզում։ Այնպես դասավորվեց, որ երբ որ Վրաստանը իր անկախությունը հայտարարեց, Ադրբեջանը իր անկախությունը հայտարարեց, Հայաստանը պետք էր, որ իր անկախությունը հայտարարեր եւ իրապես դաշնակցությունը տեր կանգնեց այդ անկախության եւ այդպես։ Այստեղ ավարտենք, անցնենք կարճ դադար, հենց այստեղից կշարունակենք։ Հարգելիներս, կարճ դադար եթերում։ Հարգելի շարունակում եմ զրույցս դոկտոր Ռուբինա Փիրումյանի հետ եւ մեր հիմնական թեման է հայկական կնճռոտ օրերը, որ ունեցել ենք մեկ դեռ առաջ։ Շարունակենք հարգելիս։ Ավարտեցինք անցած բաժնում, որ մեր հարևան Վրաստանը անկախություն ունեցավ, Ադրբեջան անկախություն ունեցավ, իսկ մենք հայտարարեցինք անկախությունը, այո, անկախությունը հայտարարեցինք եւ տեր կանգնեցինք այդ փորձելով այդ անձև քաոսից, ինչպես վրացյանն է ասում, երկիր կառուցել։ Եվ իրականության մեջ Թիֆլիսը ժառանգեց ամեն տեսակի բան, այսինքն միջոցներ, որ ցարական Ռուսաստանի զորքերը թողել էին ու հեռացել, կամ ցարական Ռուսաստանի կառավարուչ Կովկասյան կառավարություն թողել հեռացել էր, եւ դա ամեն ինչի ժառանգություն մնաց Թիֆլիսին, Վրաստանին, իսկ մեկ աղքատ երկիր պետք է ոչինչից, այդ քանդված երկրից հանրապետություն պիտի կազմեինք։ Եվ այդ ժամանակ իրապես զոհաբերություն էր, որ կատարվեց, եւ պիտի ասեմ, որ այդ ժամանակ բոլշևիկ չկար Հայաստանում։ Այդ ժամանակ բոլշևիկները իրականության մեջ որևէ դեր չունեին Հայաստանի մեջ։ Մի քանի բաներ պատճառ դարձավ, որ բոլշևիկները այդպես ուժ ստանան, կուզանամ բացատրեմ, թե ինչու։ Ուրեմն նախ եւ առաջ Հայաստանի հենց այդ վիճակը, այդ տխուր սոսկալի վիճակը, որ ժողովուրդը դժգոհ էր, սոված էր, սով կար եւ այլն, իսկ բոլշևիկները գործուղված հայկական հարցերի կոմիսարիատը, որ Ստալինի ուրեմն ազգերի կոմիսարիատի մեջ էր աշխատում, հենց առաջին վարկյանից ուրեմն հակառակ գնաց, այսինքն թշնամացավ անկախության հետ եւ բոլշևիկ գործիչներ ուղարկեց, ագիտատորներ, ինչպես իրանք ասում են, ուղարկեց տարածելու բոլշևիկյան գաղափարները։ Եվ շատ հեշտ, հա՞, որովհետեւ հենց այդ ասացի, չէին ընդունում, անկախ Հայաստան չպիտի լիներ, Հայաստանը պիտի մաս կազմեր Ռուսաստանի, Ռուսաստանի գիրկը պետք է նետվեր։ Եվ իրենց քարոզչությունն էլ հենց դա էր։ Եվ քարոզում էին, որ ինչու նեղվել, ինչու տարապել, ինչու անգործ եւ սոված մնալ, եթե Ռուսաստանին միանանք, եթե ռուս բանակը ներս մտնի, Ռուսաստանը ներս մտնի, մեզ կօգնի, հաց ու շաքարով կլցվի երկիրը։ Եվ ընդհանրապես Կներեք, Միկոյանը այդ ժամանակ արտաքին գործերի կոմիսարն էր։ Այդ ժամանակ էր։ Չէ, այդ ժամանակ չէ, շատ հետո։ Շատ հետո եղավ։ Շատ հետո եղավ Միկոյանը։ Միկոյանը այդ ժամանակ բան էր Կովկասի, ուրեմն բանի Ռուսաստանի բոլշևիկ կուսակցության քարտուղարն էր, կոմիտեի քարտուղարն էր, որ այդքան էլ անդամներ չունեին։ Հիմա ուրեմն իրենց գաղափարախոսությունը, եղբայրություն ժողովուրդների մեջ, դասակարգային պայքար, հավասարություն բոլորի համար, աշխատավորների, բանվորների ուրեմն իշխանություն, հաճելի էր թվում ժողովուրդին, Ռուսաստանի բան, հովանավորություն,
դրա համար սկսեցին բոլշևիկյան բաներ կազմվել Հայաստանում, բջիջներ կազմվել։ Հետո բացի այդ 1919 թվին, երբ որ Վրաստանում ու Ադրբեջանում սոսկալի հալածում էին բոլշևիկներին, դաշնակցական գործիչները ընդհանրապես շատ բարյացակամ վարվեցին իրենց հետ, նույնիսկ առիթ ստեղծեցին, որ այդ բոլշևիկ հալածվածները անցնեն Հայաստան, Վրաստանից ու Ադրբեջանից անցնեն Հայաստան, եւ իրենց նույնիսկ մանավանդ կրթական մարզում պաշտոնյաներ, այսինքն դարձրեց պաշտոնյաներ եւ այլն, ինչպես օրինակի համար Աղբալյանը, որ այդ ժամանակ արդեն կրթության նախարար էր, ուսուցիչներ էր փնտրում, ուսուցիչի պակաս կար, եւ այդ բոլշևիկները մի քիչ արդեն ավելի կրթված եւ Հայաստանում, ուրեմն դրանց էր օգտագործում, բայց եւ ուրեմն ինչու հետաշխիր ձևով այդ բանի Կարսի ակադեմիայում ուսանողների համար տարօրինակ էր, եւ ինձ հարց տվեցին, ինչու էս բարյացակամությունը բոլշևիկների դեմ, երբ որ Վրաստանը եւ Ադրբեջանը գիտեին, որ ինչ նպատակներ ունեն սրանք եւ հալածում էին։ Իմ կարծիքով նախ եւ առաջ էս բոլշևիկները, բոլշևիկ քարոզիչները կամ ղեկավարները, որ ներս էին մտել Հայաստան, մեծ մասամբ դաշնակցական ղեկավարության ընկերներն էին, համալսարանական ընկերներն էին եւ ընկերվարականներ, նույն գաղափարի տերեր, որ պայքարում էին ցարական ռեժիմի դեմ, եւ ուրեմն բարյացակամ վարվեցին։ Հետո կար այն մտայնությունը, որ այս բոլշևիկների, եթե բարյացակամ լինեն, կարող են այդ բոլշևիկները միջամտել Մոսկվայի հետ հարաբերություններ ստեղծելու, որպեսզի Մոսկվան որոշ չափով օգնի Հայաստանին, որոշ չափով եւ ընդունի Հայաստանի անկախությունը, եւ բարյացակամ վարվի հայկական հաստատությունների, որ Ռուսաստանում գոյություն ունեին։ Բայց իհարկե դա չկատարվեց, ինչպես տեղի ունեցավ, օրինակի համար Պողոս Մագինցյանը դրանցից մեկն էր, այդ բոլշևիկներից մեկն էր, որ Արամ Մանուկյանը ուղարկեց իրեն Մոսկվա, որպեսի բարյացակամ հարաբերություններ ստեղծի, գնաց եւ ճիշտ հակառակը մտավ այդ բանի մեջ, այդ հայկական հարցերի կոմիսարիատի մեջ, եւ սկսեց հակառակ իր գործունեությունը։ Եվ հենց Պողոս Մագինցյանն էր, որ Լազարյան ճեմարանի ամբողջ դասացուցակը փոխեց, ազգային դասացուցակը փոխեց եւ դարձրեց կոմունիստական ուղղություն ունեցող։ Հիմա մեկ ուրիշ հարց էլ կար, որ բոլորովին, այսինքն այդ բանը, բարյացակամությունը չփոխարինեցին, ճիշտ հակառակը, երբ որ 1920 թվին սրանք արդեն սկսեցին, արդեն մեծ թիվ էին կազմում եւ սկսեցին ապստամբությունը, եւ հայ, այսինքն մեր կառավարությունը փորձեց սաստել դրանց, այնպիսի զեկույցներ ուղարկեցին Մոսկվա, չափազանցված, որ իբրև թե հազարավոր բոլշևիկներ բանտերում են, հազարավոր հայ բոլշևիկներ գնդակահարված են, եւ այն ժամանակ, որ արդեն 1920 թվի ամռանը, արդեն Հայաստանի ներկայությունը Չիչերինի հետ բանակցության էր նստած, այս զեկուցումների պատճառով Չիչերինը կանգնացրեց բանակցությունները եւ ասաց, որ այնպես որ դուք եք վարվում այդ բոլշևիկների հետ, մեր հայ բոլշևիկների հետ, մեր գաղափարակիցների հետ, հենց այստեղ կանգնում է բանակցությունները։ Շատ մեծ տգեղ դեր խաղացին նաև, օրինակի համար, երբ որ թուրք բանակը ներս մտավ, զորակոչիկ էր, այսինքն պետք ունեինք ուժեղ բանակի, եւ զորակոչիկ էր հայտարարված։ Մյուս կուսակցությունները, նույնիսկ վեհապար հայրապետը Գևորգ III-ը կոչեր էին ուղարկում, որ եկեք զինվորագրվեք, բայց դժվար էր ժողովրդի համար, արդեն հոգնել էին թուրքերի ապստամբությունը, Ղարաբաղ, Նախիջևան, Զանգեզուր կռիվները հոգնել էին այդտեղ, իսկ բոլշևիկներն ասում էին, որ մի կռվեք, մի զորակոչիկի մի ենթարկվեք, Ռուսաստանը որ գա, ինքը Ռուսաստանը կօգնի։ Նույնիսկ ներս էին մտել բանակների, բանակի մեջ, հայ բանակի մեջ, եւ ասում էին՝ մի կռվեք, զենք ցած դրեք, որովհետեւ թուրքերը որ գալիս են,
ծեր նման հայ գյուղացիներ են եւ հայ ուրեմն թուրք գյուղացիներ են, թուրք բանվորներ են եւ գալիս են դաշնակցական դժողքից ազատելու ձեզի։ Ասում են, որ ուրեմն Ալեքսանդրապոլի բոլշևիկ կուսակցության կոմիտեի, հեղափոխական կոմիտեի ներկայացիչ օրիորդ Նուշիկը, ուրեմն կարմիր դրոշով երթում է ընդառաջ կարմիր բանակին եւ հայտարարում ողջույն թուրք բանակին, ընդերողջույն թուրք բանակին եւ ուրեմն ասում է ողջույն թուրք բանակին, որ եկել է ազատագրելու մեզի դաշնակցականների դժողքից։ Այդպիսի մտայնություն է, որ միջև այսօր շարունակվում է։ Ցավում եմ, որ այդ մտայնությունը նաեւ կան թեկուս թվով քիչ քանակով, բայց եւ այնպես։ Բայց եւ այնպես կա։ Եվ հույս ունենք փառատենք այդ։ Վստահ ենք, որ մենք արդեն համոզվել ենք, որ մենք պետք ունենք զենք առնելու ձեռներս եւ զենքով պայքարելու, պահպանելու մեր տարածքը, մեր սահմանը, մեր ժողովրդին։ Շնորհակալություն։ Շնորհակալություն հարգելի այսօրվա հետաքրքիր զրույցի համար, հարգելիներս, այսքանով ավարտեցինք այսօրվա մեր ծրագիրը, կհանդիպենք հաջորդ շաբաթ նույն կանից, նույն ժամին նորություններով։ Մնացեք բարև։